Եթերում հերթապան մասահաղորդաշարի կիրակնօրյա թողարկումն է, բարև ձեզ, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Թմրամոլներն իրենց մոլուցքին արդարացում են փնտրում միայն ոստիկանությունում հայտնվելիս, հիվանդ եմ, ցավերուն եմ։ Կան նաև թմրամիջոց իրացնողներ, որոնք թաքնվում են հեքիմի դիմակի տակ։ Ոչ ավանդական բժշկության իրավաբանական հանգուցալուծումներ Ալավերդի քաղաքում։ Մայրաքաղաքի ոսկու շուկաներից մեկում ավելի քան 50 գրամ ոսկեղեն իրացնողները երկուսն էին այն բնակարանային գողերից, որ արդեն մի քանի ամիս ասպատակում էին հայրենի Վանաձորի բնակարանները։ 50 գրամն էլ գողոնի մի չնչին մասն էր միայն։ Ընդհանուր առմամբ այս հանցախմբի խղճին է մոտ 30 բնակարանային գողություն ու փորձ։ Իսկ մայրաքաղաքում բնակարանային գողության մասնակիցները իրենց կամքից անկախ գործը կիսաթողած լքել էին դեպքի վայրը։ Եվ այնպես էին լքել, որ արարքի իրավաբանական ձևակերպման վերորակման անհրաժեշտություն եղավ։ Գողությունից մինչև ավազակային հարձակում մեկ քայլ է միայն, և այդ քայլը կատարվեց մայրաքաղաքի Դավիթ Հաշեն թաղամասում, իսկ տանտերերը, որ անպատեհ ժամի էին վերադարձել տուն, ֆինանսագույքայինի փոխարեն նյարդային կորուստներ ունեցան։ Փետրվարի 24-ին ոստիկանության Մաշտոցի բաժնի Դավիթ Հաշենի բաժանմունք ահազանգ ստացվեց։ Ավազակային հարձակում էր կատարվել։ Թիրախը Դավիթ Հաշենի երկրորդ թաղամասի 34 շենքի բնակարաններից մեկն էր։ Ոստիկաններն անմիջապես դեպքի վայր մեկնեցին։ Նրանց միացան նաև ոստիկանության Մաշտոցի բաժնի քրեական հետախույզները։ Տուժողներից վերցվեցին բացատրություններ, կատարվեց դեպքի վայրի զնություն։ Պարզվեց, որ կատարողները 3-ն էին եղել։ Տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել են հյուրասենյակ պատուհանն ու ներս մտել, բայց իրենց հաշվարկներում սխալվել էին։ Բնակարանատերերը հենց այդ պահին վերադարձել էին տուն, անկոչ հյուրերը անակնկալի էին եկել։ Նրանցից մեկը ատրճանակի սպառնալիքով պահանջել էր տանտերերին մի կողմ քաշվել, հետո արագ լքել էին բնակարանն ու սև գույնի BMW X5 մակնիշի առանց պետհամարանիշի ավտոմեքենայով դիմել էին փախուստի։ Իրավապահները բավական բարդ խնդրի առաջ կանգնեցին, տուժողների պատմածից բացի գրեթե ոչինչ չունեին։ Կազմվեց բացահայտման գործողությունների համալիր պլան, ականատես ու ՎԿ հայտնաբերելու նպատակով անցկացվեցին համապատասխան միջոցառումներ, ապա վերլուծվեցին ստացված տեղեկությունները։ Գործի ներգրավեցին նաև ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցները։ Մեքենայի հնարավոր երթուղին որոշելու համար մանրամասն ուսումնասիրվեցին քաղաքում տեղադրված տեսախցիկների տեսաձայնագրությունները, ստուգման ենթարկվեցին սև գույնի BMW X5 մակնիշի ավտոմեքենաները, հարցակնվեցին մի շարք վարորդներ։ Օպերատիվ զրույցների արդյունքում իրավապանները շուտով ուշագրավ տեղեկություն ստացան։ Պարզվեց, որ ավազակային հարձակում կատարողներից ոչ բոլորն էին մեքենայով լքել տարածքը։ Ականատես ՎԿ-ների պատմելով, նրանցից մեկը փախչելիս ընկել էր, ստացել ոտքի վնասվածքներ և կաղալով հեռացել։ Ոստիկանները այցելեցին մայրաքաղաքի հիվանդանոցները։ Դեպքի և հաջորդ օրերին ոտքի վնասվածքով բուժօգնության դիմաց անձանց մասին տեղեկություն ստանալու։ Սուղ տվյալների մանրամասը մշակումը հնարավորություն տվեց սեղմել որոնման շրջանակը, շուտով երևաց կծիկի ծայրը։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունում ստացված տեղեկություններն իրացնելիս, ոստիկանության Երևան քաղաքի վարչության, Մաշտոցի և Արմավիրի բաժինների, ինչպես և Մաշտոցի քնչական բաժնի ծառայողները համատեղ օպերատիվ հետախուզական և քնչական գործողությունների արդյունքում պարզեցին, որ հանցագործությունը հնարավոր է կատարած լինի Արմավիր քաղաքի բնակիչ, նախկինում 2 անգամ դատապարտված 31-ամյա Սամսոն Պողոսյանը, որը աջ ոտքի փակ բազմաբեկոր կոտրվածք տեղաշարժ ախտորոշմամբ գտնվում է Էրեբունի բժշկական կենտրոնում։ Հետագա գործողություններով պարզվեց, որ Պողոսյանը փախուստի պահին պատշգամբից ցատկելիս վնասել էր ոտքը, կաղալով մի կերպ հասել մոտակա շենքերից մեկն ու թաքնվել նկուղում։ Ողջ գիշեր այնտեղ մնալուց հետո առավոտյան զանգել էր հարազատներին, որոնց օգնությամբ էլ տեղափոխվել էր հիվանդանոց։ Նախաքննության ընթացքում ոստիկանության բաժին հրավիրվեցին և հարցաքնվեցին նաև Պողոսյանի ընկերներն ու բարեկամները։ Քրեական գործի քննության ընթացքում շարունակվում է օպերատիվ հետախուզական և քնչական միջոցառումները Սամսոն Պողոսյանի հետ եղած 2 անձանց և հանցագործության գործիք հանդիսացող ատրճանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Քննությունը վարում է ոստիկանության Մաշտոցի քնչական բաժինը։
Վանաձորի ոստիկաններին երկար ու քրտնաջան աշխատանք էր սպասվում։ Բնակարանային գողությունների բացահայտման գործում նրանց օգնության եկան և ոստիկանության Լոռու մարզային վարչության և քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցները։ Բացահայտումն այլևս անխուսափելի էր, բայց որ հետագա օպերատիվ հետախուզական ու քնչական գործողությունների ընթացքում պետք է նաև կյանք փրկեն, ոստիկանները չէին սպասում։ Վանաձորում լուրեր էին պտտվում, թե Վրաստանից հյուրախաղերի է ժամանել բնակարանային գողերի պրոֆեսիոնալ մի խումբ։ Միայն մեկ գողության դեպքով նրանց հաջողվել էր սեփականել 3.500.000 դրամ, 555.000 դրամի ոսկեղեն, կնոջ պայուսակ ու բջջային հեռախոս։ Մյուս դեպքերով էլ ավարը պակաս առաջ չէր։ Հետո, երբ գործը հասնելու էր խուզարկության, կասկածյալներից մեկի տան խուզարկության պետք է հայտնաբերվեր մոտ 800 գրամ ոսկյազարդեր, թանկարժեք էլեկտրական տեխնիկա, հեռուստացույցներ ու համակարգիչներ, հեռախոսներ ու iPhone-նման բազում բաներ։ Իսկ ոստիկանները պետք է ապացուցեին, որ ոչ մի հյուրախաղել չկա, իսկ որոշիչը ոստիկանների պրոֆեսիոնալիզմն է։ Վերջին ամիսների ընթացքում ոստիկանության Վանաձորի բաժնի կողմից սպասարկող վարչական տարածքում արձանագրվել էին մի շարք բնակարանային գողություններ, որոնք տաք հետքերով բացահայտել հնարավոր չեղավ։ Հարուցված քրեական գործերի ուսումնասիրությունից պարզ դարձավ, որ հանցագործությունները կատարման եղանակով նման են և հնարավոր է, որ կատարված լինեն միևնույն հանցավոր խմբի կողմից, քանի որ բնակարաններ մուտք էին գործել տեխնիկական միջոցների գործադրմամբ, մեծամասամբ հարմարեցված բանալիների միջոցով, իսկ երկու դեպքում էլ ճաղավանդակները կտրելու միջոցով։ Հետագա օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացվեցին այն մասին, որ վերնշված գողությունները հնարավոր է կատարած լինեն Վանաձոր քաղաքի բնակիչներ Սոս Առաքելյանը, Արեն Դարփինյանը, Կարեն Դարփինյանը և Սամվել Հասանյանը։ Օպերատիվ տվյալները դեռ պետք էր հիմնավորել, ստեղծել ապացուցողական բազա։ Ձեռնարկված միջոցառումների ընթացքում Վանաձորի ոստիկանները հասկացան, որ միայն իրենց հնարավորությունները բավարար չեն հանցավոր խմբի գործունեությունը փաստով մերկացնելու համար։ Օգնության եկան ոստիկանության Լոռու մարզի, հետո նաև քրեական հետախուզության գլխավոր վարչության, ապա ոստիկանության այլ ստորաբաժանումների աշխատակիցներ։ Ի վերջո եկավ ժամը ոստիկանների տարբեր ստորաբաժանումների աշխատակիցներից կազմված համատեղ օպերատիվ խումբը օպերատիվ տվյալներն իրացնելիս մայրաքաղաքի Խորենացու փողոցում գտնվող ոսկու աշխարհ տոնավաճառից ավելի քան 50 գրամ ոսկեղեն իրացնելու փորձի ժամանակ բռնեց և ոստիկանության Վանաձորի բաժին բերեց վանաձորցի բնակիչներ Սամվել Հասանյանին և Սոս Առաքելյանին։ Շարունակելով օպերատիվ տվյալների իրացումը, ոստիկանները նույն բաժին բերման ենթարկեցին նաև եղբորորդիներ Արեն Դարփինյանին ու Կարեն Դարփինյանին։ Կասկածներ կային, որ բնակարանային գողությունների ու փորձերի շարքին մասնակցել կամ առնվազն գողոնը թաքցրել է Սոսի հարազատ եղբայրը Անդրանիկ Առաքելյանը։ Ոստիկանները պարզապես ստիպված էին նաև նրան բերել ոստիկանություն, մանավանդ որ մատներին շողշողում էին ոսկյա և արծաթյա մատանիներ, որ անհարիր էին նրա կերպարին։ Կարիք առաջացավ նրան անձնական խուզարկություն կատարելու։ Հրավիրվեցին ընթերականեր։ Մեզ փողոցից հրավիրեցին ստեղ, որ պիսի ներկայանենք կասկածյալի հետախուզությանը։ Ընթերական։ Անձնական խուզարկություն կատարելու ժամանակ Անդրանիկ Առաքելյանի մատերից հանեցինք մեկական ոսկյա և արծաթյա մատանիները, որոնք ի դեպ հանդիսանում են իրեղենապատուցուց։ Ուղղակի ոնց որ ակնթարթային ձևով։ Շատ մեծ արագությամբ աշկողմից ձեռք հանելով։ Գրպանից ատ ձեռքով հանեց դանակը և վնասեց իր պարանոցի ձախ մասը։ Երեխը չգիտեմ ինչ բանով, թենց իրան վնասելու տարբերակ էր տանում։ Նա կողքին կանգնած էր բաժնի պետը։ Իմ կողմից անմիջապես նրա ձեռքից վերցվեց դանակը։ Նա մեծ արագությամբ հասցրեց վնասած զերծել տանակը նրա ձեռքից։ Զանգարվեց շտապողության բրիգադա։ Հուցույց տվեց առաջի օգնությունը։ Շտապողության բրիգադայի հետ տեղափոխեցինք Վանաձորի թիվ 1 հիվանդանոց, որտեղ նրան ցույց տրվեց համապատասխան ուժօգնություն։ Ես այդ բան կինոներ եմ տեղել, ասում եմ մենակ կինոներ եմ։ Տեսանք նաև Անդրանիկ Առաքելյանին, որի կյանքին իսկապես վտանգ չի սպառնում և որն ինքնավնասումը բացատրեց բնավորության առանձնահատկություններով։ Դա էլ էս բան էր կամ մոտս, որ չեմ գիտակցեմ, ու ինքսինս կարող վնասեմ, ու վերջ։
Դեր գործով նախաքնությունը շարունակվում է, դեր կպարզվի, թե Անդրանիկ Առաքելյանը որ չափով է մեղավոր այս հանցաշարքում, իսկ մինչ այդ կատարվել ու դեռ այսօր էլ կատարվում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական ու քնչական գործողություններ, մասնավորապես խուզարկություն անցկացվեց նաև ՍՕՍ ու Անդրանիկ Առաքելյանների վարձակալած տանը, խուզարկությանը ներկա էր նաև եղբայրների մայրը ու սովորական վկաչ էր, ավելի քան զարմանալի էր հենց մոր կերպարը, մայրը, հենց մայրն էր իր վրա վերցրել ամենաթանկարժեք գողունը թաքցնելու պարտականությունը, նրա զգեստի տակից հայտնաբերվեց մոտ 780 գրամ ոսկեղեն 3 պարկիկների մեջ, մայրը նաև փորձում էր բացատրել, թե չօգտագործվող հեռուստացույցներն ու բազմաբնույթ էլեկտրական տեխնիկան չինական էժան բաներ են, որ ինքն է գնել, տուն է, պետք կգան։ Նրանց բնակարանից հայտնաբերվեցին նաև բանալիների դրցակներ, որոնք ամենայն հավանականությամբ օգտագործել են օտար բնակարաններ մտնելիս։ Կատարվեց ու դեռ կատարվում են նաև քնչական գործողություններ։ Կասկածյալները հիշում ու ներկայացնում են, թե որ բնակարան են մտել և ինչպես ու ինչ են տարել։ Դժվարությունն այն է, որ հիշողությունները շատ են, ցակուցրիվ, հաճախ շփոթում են փաստերը։ Ոստիկաններն անելիք շատ ունեն, դեռ մեկիկ-մեկիկ ճշտում են ստացված բոլոր տեղեկությունները, տրված բոլոր ցուցմունքները։ Քրեական գործի նախաքննության ընթացքում կատարվել են մի շարք քնչական և քրեադատավորական գործողություններ։ Մասնավորապես, կատարվել են քնչական փորձարարություններ, դեպքի վայրի զննություններ, կատարվել են խուզարկություններ, արգրավումներ, նշանակվել են մի շարք փորձաքննություններ։ Սամվել Հասանյանի, ՍՕՍ Առաքելյանի, Կարեն Դարփինյանի և Արեն Դարփինյանի նկատմամբ Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի կողմից որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Նախաքննությունը շարունակվում է։ Ալավերդու թմրամոլներն էլ հայտնվելով ոստիկանությունում իրենց մոլուցքն արդարացնում են ամբուլատոր բուժմամբ։ Ավելի քան կասկածելի այս արդարացումն անտեսելով, ոստիկանության Թումանյանի բաժնի աշխատակիցներն այսպիսի մարդկանց համար նախընտրում են ստացիոնար բուժումը։ Թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարում իրենց ներդրումն ունեն նաև ոստիկանության Թումանյանի բաժնի աշխատակիցները։ Նրանց պայքարն էլ այս երևույթի դեմ նույնքան անզիջում է, որքան ամբողջ հանրապետությունում։ Իսկ սահմանամերձ այս տարածքում ոստիկանները զգոնությունը թույլատրելու ոչ մի իրավունք չունեն։ Օպերատիվ տվյալներ էին ստացվել, որ Ալավերդի քաղաքի բնակից Սամվել Գրիգորյանը իր մոտ պահում է ապօրինի թմրամիջոց։ Միևնույն ժամանակ տվյալներ կային, որ նշված թմրամիջոցը Սամվել Գրիգորյանը ձեռք է բերում Ալավերդի քաղաքի բնակիչ Գագիկ Մաթևոսյանից։ 56-ամյա Սամվել Գևորքյանն արդարանում էր, թե թմրանյութը փորձել է ինքնաբուժությամբ զբաղվելու մտադրությամբ։ Միայն երիտասարդ տարիներին է 1-2 անգամ փորձել, մեկ էլ հիմա, երբ հոդացավերը գլուխ բարձրացրին։ Ահա բժշկի դիմել եմ։ Ոչ թե դիմել եմ, բժշկի մոտ եղել եմ, ասենք այդ ցավերը մար, բայց բժշկին կոնկրետ այս ցավերը մար ոչ մեկը չի ասում դա ինչ։ Իհարկե Գրիգորյանին ոչ մի բժիշկ էլ նման ամբուլատոր բուժում չէր նշանակել, իսկ իրավապահներին ավելի հետաքրքրում էր թմրանյութի աղբյուրը։ Նախորոք իմանալով հավանական տեղը, ոստիկանության Թումանյանի բաժնի աշխատակիցները շարունակեցին սկսած գործը։ Քրական գործի նախաքննության ընթացքում դատարանի որոշման հիման վրա խուզարկություն կատարվեց Գագիկ Մաթևոսյանի բնակարանում, որտեղ հայտնաբերվեց իրացնելու նպատակով նրա կողմից ապօրինի պահվող կանեփանման խոտաբույսի զանգված։ Զանգվածն ուղարկվեց փորձաքննության ու հաստատվեց, որ իսկապես մարիխուանա է։ Մարտի 8-ին մեր նկարահանող խումբը մասնակցեց քնչական փորձարարությանը, որը կատարվում էր Գագիկ Մաթևոսյանի տանն ու մերձակայքում։ Զարմանալի զուգատիպությամբ նրա տուն հասանք անցնելով Ալավերդու բժշկական կենտրոն ընկերության դարպասներով։ Մաթևոսյանի համար գարնան ավետաբերը կանեփի ծիլերն էին, որ արդեն գլուխ էին բարձրացնում դեռ սառը հողից, իսկ կանեփի կազդուրիչ ու բուժիչ հատկությունների մասին նրա պատմածը լսելիս կարելի էր ենթադրել, թե գտնվում ենք հիվանդանոցի մասնաճյուղում։ Մոտավորապես մի 20-31 հիվանդություն կբուժի, ներվերա, հետո շատ հնարավորություն է տալի մարդու ինտելեկտուալ աշխատանքով զբաղվել, խաղերա, բլյարդա, շախմատա։ Իր ասելով միայն մեկ հոգու է փորձել բուժել իր կախարդական խոտով մորեղբոր որդուն Սամվել Գրիգորյանին, որը սակայն սկզբում հերքում էր այդ փաստը։ Ցավեր ունեմ, հոդացավեր, մկանային ցավեր,
ոչ թե ուզում եմ փորձեմ, դրա համար եմ վերցնում, որ դա կարող մի բան օգնի։ Էլ չեմ ասել օգտագործեմ դա։ Միայն Սամվելին խնդրել առողջական վիճակով, ասել եմ փորձի, մի գուցե օգնի ու օգնելա իր առողջությունը ավելի լավնացել։ Հա, մի երկու անգամ տվել է, բայց չի օգնել, ու ես կցելեմ։ Մեզ զարմացրեց նաև մարիխուանայի այն քանակը, որ հայտնաբերվել էր Մաթևոսյանի տան խուզարկությամբ։ Մարիխուանա տեսակի թմբրած միջոց մոտավորապես մի երկու կարոպկա կլնի էլի, ծավալային մոտավոր մի կես մետրանոց տենց կարոպկեք երկու հատ։ Այսով չեմ կարասեմ մոտավորապես մի… Նրա մտքով անգամ չեր անցնի, որ հայտնաբերված ու արգրավված մարիխուանան կազմել է 3 կիլոգրամ 918 գրամ։ Միայն ենթադրել կարելի է, թե այս հեքիմը դեռ քանի հոգու կարող էր չակերտավոր ասած բուժել իր նույնքան չակերտավոր բալասանով։ Ավելենք նաև, որ Գագիկ Մաթևոսյանն առաջին անգամ չի գործ ունենում իրավապահների հետ, ներկայացնենք միայն իր հիշածը։ Ստանցիա Նազիվայևսկայա Օմսկայա օբլաստի, այնտեղ բռնել են ինձ, Մասկովսկի լինենի միլիցիան 4 բաժակ 200 գրամանոց մարիխուանայով, որից հետո ինձ ազատ են թողնել, քանի որ իմացել են, որ ես էլ գիտական աշխատողների հետ կապ ունեմ, որ ես Օմսկում եմ աշխատել, բարձրագույն ավարտ եմ, 222-ը ռուսերեն Խրենին և Սիվո Բայով Ատեցվինը Վորժենիի բայպրիպասով, մեկ էլ վերջի անգամ Վրաստան եմ նստել, էդ էլ ածուստվի զագրան պասպորտը։ Չէ, ոստիկանները մտահոգ են հանրային առողջությամբ ու նման մարդիկ տեղով վտանգ են ախտահարված վարակիչ հիվանդությամբ։ Իսկ այսպիսի դեպքերում արդեն անհրաժեշտ է ստացիոնար բուժում, ճակերտավոր կամ անչակերտ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։Սարայում ես դու սերժանտ հելեյ